Օրգանական և դեղագործական քիմիայի ինստիտուտի համար 8 լաբորատորիայի 6 գիտաշխատող զբաղվում է տեսական քիմիայի տվյալների վերլուծությամբ։ Իմիների կենտրոնում վերջին 3 տարում ստացել են 2 տասնյակ նոր նյութեր։ Իմիները օրգանական միացություններ են, որոնց կազմի մեջ է մտնում ազոտը։ Միացությունները լայն տարածում ունեն օրգանական քիմիայում և կենսաքիմիայում։ Մեր ստացված միացությունների ուսումնասիրությունը ցույց տվեցին, որ բավականին քանակ նյութերի ցուցաբերում են սարկոմա 189 նկատմամբ լավ արտահայտված ուռուցքային ակտիվություն։ Ցանկացած նոր միացություն անցնում է լաբորատորիայի բոլոր սարքերով, փաստելու, որքանով է այն իր մեջ պարունակում կանխատեսելի արդյունք։ Միաժամանակ աշխատում են սինթեզված նյութերի ակտիվության ցուցիչը բարձրացնելու ուղղությամբ։ Ստացար այդ նյութը տուր փորձարկման, տալիս ենք փորձարկման և սպասում։ Եթե ակտիվ է, շարունակվում է, եթե ակտիվ չէ, ուրեմն սկսում ենք կառուցվածքը փոխել։ Անուշ Խաչատրյանը 1988-ից լաբորատորիայում զբաղվում է քիմիական ռեակցիաների տեսական հետազոտություններով։ Հակաուռուցկային ակտիվ միացություններից բացի այստեղ ստացել է նաև հակամանրիային միացություններ, ուղարկել նախակլինիկական փորձարկման։ Նոր տվյալների ստացումից հետո գիտական թիմը կփոխի հետազոտության ուղղությունը, միաժամանակ իրականացնելով կիրառական արդյունքին միտված գիտափորձեր։ Նպատակը դրված ստանալ այդպիսի նյութեր, որոնք կառուցվածքում պարունակում են այնպիսի միացություններ, ֆրագմենտներ, որոնք կարող են ցուցաբերել կենսաբանական ակտիվություններ։ Ստացած վերջին 30 նոր նյութերը կիրառական փուլի հետազոտության համար գումարներ են պահանջում։ Վերջին շրջանում ստացել են սարքեր, որոնք օգնում են արագացնելու ռեակցիաների ընթացքը։ Ռենտգեն ստրուկտուր անալիզը արվում է, դա մոնոբյուրեղ ենք ստանում, մոնոբյուրեղի հաստատվում է, թե նա ճիշտ է կառուցվածքը, թե սխալ է։ Հիմնականը դա է, որը վերջերս է եկել, այստեղ առաջ չկար։ Բացի գիտաշխատողներից, լաբորատորիան ունի նաև մագիստրոսներ, ասպիրանտներ, որոնց թեկնածուական աշխատանքը տեսական քիմիան է։ Տեսական և կիրառական քիմիայի մասնագետները կարծում են, վերջին տարիներին անկախ պայմաններից կարողացել են մի քանի կարևոր արդյուն գրանցել, բայց հետազոտությունների շարունակության համար միջոցները դարձել են երխնդիր։ Ասում են, պետք է պայմաններ ստեղծել երիտասարդ գիտնականներին տեղում պահելու համար։ Վահե Դավթյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։